Ach, ein Jerich, ein Jerichan, mein Kamut gangen als Examen, nicht acht der Grün, ich schicke. Jerichan, Barev, du hoff Gatzex, der sagt Oschnia, war schon immer Tatzex, Melpest Republik, Ostern, keine zu Wabsche. Amurink, du hörst der Na, Oschmulani Bakaschka, Schatzikasche, du sagst mir sehr nah, da haben wir Natzex. Amen, ich habe Lava, nur mit der Wertschuld, den Lamweg, und jetzt egal, wo mit Chef. Այ ազգը միշտ էլ ապրի ու բալը լավի։ Ժողովուրդ ջան, բարձեն մի մտածեք, սաղ դրությունը մեր ձեռնը ամեն ինչ լավ անելու։ Դուխով մենակ, Աստված ցանիս է դա։ Դուխով գնալու ենք ինչև առաջ։ Ժողովուրդ ջան, ես սաղ ուլիկները սաղսել ասել եմ վերցի շատ են ամեն ինչի համար, ինչը դուք կարում եք հասցնեք մեզ, դաժեն ամենաչնչինը, շնորհակալ ենք սաղից այդ անհատական։ Շունթալատին դարին հողը Լուրտար պորիկ մորը Կեց է հայոց կամավորը գինիլից Հանգել ջան գինիլից Խմողաց անուշ անուշ Խմողաց անուշ Կեց է դաշնակ կամավորը գինիլից Հանգել ջան գինիլից լիս լից Խմողաց անուշ անուշ Խմողաց անուշ Հայրս մայրս ինձ ծնեցին Երագույնը փաթաթեցին Հայոց ազգին նվիրեցին գինիլից Հանգել ջան գինիլից Խմողաց անուշ անուշ Խմողաց անուշ Խմողաց անուշ անուշ Թող հազար անուշ